Նիկոլ Փաշինյանը ամենից մեծ վտանգն է պատերազմ սկսելու տեսանկյունից։ Ինքը ամենից մեծ վտանգն է, որովհետև ինքը այսօր հնարավորություն ունենալով երաշխավորված խաղաղություն ունենալ, երաշխավորված, ինքը անում է ամեն ինչ, որ այդ խաղաղությունը ոչ թե լինի երաշխավորված, այլ կախված լինի Իլհամ Ալիևի տրամադրությունից։ Տեսեք, մենք 2021 թվականին ասում էինք ինչ՝ արժանապատիվ խաղաղություն։ Մարդիկ արժանապատիվ խաղաղությունը ասոցացնում են պատերազմի հետ ըստ էության, եւ իշխանությունները քարոզչական իրենց բոլոր միջոցներով, խողովակներով, քարոզիչներով համոզում էին ժողովրդին, որ արժանապատվության հասնել հնարավոր է բացառապես պատերազմի միջոցով, որ վերականգնես քո ուժերը։ Իսկ պարտված երկիր իր ուժերը կարող է վերականգնել, իր տարածքային ամբողջականությունը կարող է վերականգնել, Արցախը կարող է վերադարձնել բացառապես պատերազմի միջոցով։ Դրա համար ոնց որ մեզ կպցրեցին այդ պիտակը կպցրեցին, որ մենք պատերազմի ուժ ենք, պատերազմի կուսակցություն, դուք պատերազմի առաջնորդ, ախր ձեր կենսագրությունից էլ հո չեք կարա փախնեք, պարոն նախագահ։ Ագնեսա, ինչ է նշանակում արժանապատիվ խաղաղություն, օրինակ իմ պատկերացմամբ։ Արժանապատիվ խաղաղությունը հենց այն խաղաղությունն է, որը ենթադրում է երաշխավորված խաղաղություն, որ ես ստիպված չեմ լինելու այդ խաղաղությունը պահելու համար ամեն անգամ անհասկանալի զիջումների գնալ, սահմանադրություն փոխել, Ալիևը մեզ հայհոյի, հանկարծ չպատասխանես։ Արժանապատիվը սա է։ Հենց արժանապատիվ խաղաղությունը նշանակում է երաշխավորված խաղաղություն, որը բանի պես, էս մուրջի պես կախված չի քո գլխին, որ անընդհատ սենց դու մտածես, որ հանկարծ սենց մի այնպիսի բան չանես, որ Ալիևը կարա այլ կերպ մեկնաբանի եւ սկսի պատերազմ։ Սա անարժանապատիվ խաղաղություն է։ Հիմա արժանապատիվ խաղաղությունը սրա մասին է, այլ ոչ թե պատերազմ սկսելու մասին է։ Միգուցե լավ չենք բացատրել 21 թվականին։ Գուցե։ Միգուցե 21 թվականին ժողովուրդը շոկի մեջ էր, թարմ էր այդ վերքը։ Բայց կրկնում եմ, հենց երաշխավորված խաղաղությունը դա այդ արժանապատիվ խաղաղությունն է, որովհետև սա կնշանակի, որ այս էջը փակվում է, մենք մտնում ենք մեկ այլ զարգացման փուլի մեջ, չմտածելով ամեն քայլափոխի, որ էսա, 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 սենց ինչ որ բան անենք դուր գալու համար Էրդողանից, Ալիևից, գիրքը Էրդողանի սենց թևի տակ պահենք, որ հանկարծ մեզ վատ աչքով չնայի։ Արժանապատվությունը դրա մեջ է, որ դու բաց դեմքով, բաց մտքերով, դու իսկապես ձգտում ես խաղաղության, բայց դու չես ուզում այդ պրոցեսը մշտական ստորացման պրոցես լինի քո համար եւ քո ժողովրդի համար։